այս 5-րդ շարասյունը եւ 6-րդ պալատը, որը ընդհանրապես ամոթի զգացում չունի եւ ամեն ինչ ինչ որ անում է, անում է առանց կարմրելու, դա անում է, որովհետեւ հարց է դրված, որ կաթողիկոսը պետք է գնա հանգստի։ Եթե պայմանականորեն ասենք, հանկարծ ստացվի այնպես, որ կրկեսի տնօրենը պետք է փոխվի, հա, նրանք բոլորը կհագնեն, չգիտեմ, ծաղրածուների շորեր ու կընկնեն մեյդաններում, կսկսեն ինչ-որ իրենց դնել ծաղրածուի տեղ։ Իսկ ասենք վարժեցնողին որ դնի, ուզենան փոխեն, իրենց մեյմունի տեղ կդնեն եւ այլն եւ այդպես շարունակ։ Այս ամենը, ուղղակի էլ եմ ասում, այս ամենը ուղղակի մի գավառական բալագան է հիշեցնում, բոլոր բառիս ամենալայն իմաստով, եւ սրան պետք չէ լուրջ վերաբերվել։ Ընդհանրապես։ Իրենք ոչ մի բան են, իրենց անունն է ոչ մի բան։